Varlus her camon sek. Hayrız, esol etinin metum. Metum ne mi kaylu? Kes kata kes şildurç en matkan samar. O kelime tatsın en metan patere hoskutsa. Emilatsın. Ey kank zal. Televizyon pultova. Asa vol YouTube'el uni. Esa. Element lavna meşi hilips en vor asme hin kahuyka cheik havatum chat et esi tati te papi ojitna tens mnatsela bayde taza eli voch mi ban che yere taza mnatsela yerevi mi 3 tari el kmna chat a esi prosto stev Banın ayısısınız. Ben sırasının. Ban çıka. Zamuk ne yapacaksın? Ne koyuz ban çıka? Zamuk fıntıra eti gidesin. Et heç. Esi divanına. Eli tatı ojitna. Sevan ator. Eli tatı ojitna. Հարմա մնացես, դեմ երկու հատ կետ բան աղել, բայց դե ոչ ինչ կդեզվի էտի։ Ծաղիկներ, ծաղիկներ, հազար տեսակ կեզ համար, գնացինք իմ սենյակ։ Եկանք իմ սենյակ, ստար ես եմ քնում, դեպ ասեմ, որ ես իր բանովա, լիֆտովա աշխատում է լիսինց, որ կոմ ուզես, ունքում կարաս քաշես բացվի։ Ոնց որ բացովի փակովի էլի։ Բացովի փակովի էսի։ Ստեղ արդեն մի քիչ բանի ըղը։ Ռեմոնտից հետո 10 տարի առաջ ես բանի ըղը։ Կառնից կենթազեկից ա։ Ժամը 1:15 պակաս։ Կարևորը բանալին տեղում ա։ Eli tatı ojitna. Tabii ne şey parkum, park var. Esi parkum aynı batsuma, zev ne eli sensire. Bazı de boçinç. Yonatink, bağnik. Bağnikum yan kamit esin tüstanin. A esi. İkiş bana sıfıda, bazı de eli kanetken getmeli. Եկա ոչմ չի տենան։ Եթան երկրորդ սենյակ երևինա։ Եսի պապայի մամայի սենյակն ա։ Եսի սենց բացել եմ, որ ռեմոնտից հետո մի քիչ ռեմոնտ չիպները լավ չեն աշխատել, սենց վնասվածներ ա եղել, բայց դե ես էլ կանցնի էլի մի օր։ Ամենակարևորը պոլերն եմ ուզում ցուստամ, ինչ նայեք պոլերը։ Եսի համ հելնում ա, համ դրվում ա էլի, տարբեր ձևով կարակ բանանենք, համ հանած, համ դրած, ռոստես պայն չեմ կարում ես հանեմ, տակը պադվալ ա, ես էլ կուխնին, եսի օդանցքի համար ա, որով քաշի էլի, ռոստես դուրն ա մի քիչ բաներ է, այստեղից ա պոքվել, դիդեք, Ընթացքում կլեզվի էլ երևի։ Ստեղացել։ Ես ինչ ա։ Ես երևի ձևն ա սենց։ Լավ, դե, գնացինք։ Այսքան բան։